Նաիրիցիներն այսօր կրկին հավաքվել էին կառավարության շենքի մոտ, ակնկալելով, որ պաշտոնյաներից որևէ մեկն իրենց կընդունի և հստակ տեղեկություն կհայտնի ամիսներ շարունակ չստացած աշխատավարձերի վերաբերյալ։ Կառավարությունից դեռ տարեսկզբին խոստացել էին այս հարցին պատասխանել փետրվարի 25-ից հետո, սակայն մինչ օրս որևէ պաշտոնյա նաիրիցիներին չի հանդիպել։ Փոխարենը գործարանում շարունակվում են կրճատումները։ Նախորդ ամսվա ընթացքում արդեն 2200 աշխատող է հեռացվել գործարանից, վերջնահաշվարկի թղթեր ստացել են, գումար ոչ։ Կառավարության շենքի մոտ մեկ ժամից ավել սպասելուց և պատասխան չստանալուց հետո գործարանի աշխատողները քայլեցին դեպի էներգետիկայի և բնական պաշարների նախարարություն, պահանջելով հանդիպում նախարարի հետ։ Այստեղ ևս հանդիպումը չկայացավ, ասացին նախարարը տեղում չէ, կրկին խոստում տվեցին, որ նա գործարանի ներկայացուցիչների հետ կհանդիպի վաղն առավոտյան։ Այսինքն վճարել այդ պարգերը 2 տարի հետո, թե 6 ամիսվա ընթացքում, դա էական խնդիր է նաիրիցիների համար։ Դուք ինքներդ էլ գիտեք, որ սկսած դեկտեմբերից մինչև այսօր մի քանի անգամ արտարժույթի տատանումներ են տեղի ունեցել, և այն գումարը, որ նաիրիցիները կարող են ստանալ դեկտեմբերին, այսօր կիսով չափ կրճատվել է։ Ավելի քան 1.5 տարի աշխատավարձի սպասող նաիրիցիները սպառնում են շարունակել պայքարը և հաջողության չհասնելու դեպքում նստացույց սկսել։